2019 թվականին մի շարք շատ ազդեցիկ մարդկանց հետ, որոնք կապված էին, եղել էին ավստրիական ILF շատ հայտնի կառուցվածքային շինարարության մեջ հայտնի տենց կոնսուլտացիոն մի ավստրիական ֆիրմա կա, այդ ֆիրմայի ներկայացուցիչների մի շարք շատ ազդեցիկ մարդկանց հետ, որոնք Միջին Արևելքում բիզնեսի լավ դիրքեր ունեն, բան, մենք ստեղծեցինք մի հատ խումբ, ես էլ այդ խմբի, ոնց ասեմ, քաղաքական կոնսուլտանտն էի, եւ մենք առաջարկեցինք բավականին լավ մշակած պրոյեկտներ, երբ որ Նիկոլ Փաշինյանը տենց դե աշխարհը իր ընդունել էր, չէ, մի հատ հեղափոխական լիդերի, բան եւ այլն, նստացնում էին Պուտինի, Սի Ցզինպինի կողքը, նա գնում էր այդ բաներով, այցերով եւ այլն, մենք մտածեցինք, որ հենց եթե տենց աշխարհը ընդունում է, մի հատ փորձենք ինչ որ հետաքրքիր մշակումներով, պրոյեկտներով օգնել, որ ինքը, ասենք, օրինակի համար Սի Ցզինպինի առաջ դնի այդ խնդիրը։